Հրակսաղը աշտով էլել են դեմներս։ Ուվ ասեց։ Ես չեմ կարա կռիվան եմ։ Հա, տղեք, պատրաստ եք։ Հա, արջիկա վարուժա, արջիկա։ Բոլոր մեղավորներին մեկ ուսարան եմ ուղարկելու։ Մուսայելյան, 5 րոպեից զեկուցակրերով ներկայանաս ինձ։ Լսում եմ։ Արա գակ, մենք երբենք եք է բանակ։ Արե շատ իմ ալամ, ինչ հիշում եմ ստեղ են։ Ասում եմ կարող են մեզի մորացել են զորացել են։